Tiz Median ներկայացնում է։ Բարև ձեզ, հարցման կմասնակցեք։ Ուզում ենք իմանալ ձեր կարծիքով մենք պարտվել ենք, թե դավաճանել են մեզ։ Մենք եւ պարտվել ենք, եւ դավաճանել ունենք, երկուսն էլ իրար հետ են։ Ավելի շուտ պատրաստ չենք եղել ու ժամանակին չենք հասկացել, որ Ռուսաստանը արդեն մեր դաշնակիցը չի։ Գլխավոր պատճառը այդ է եղել, ու ժամանակին մենք ուրիշ չենք գտել ոչ մի նոր դաշնակիցներ, ինձ նոր պատճառը այդ է։ Այսինքն հին այդ հներներն են մեղավոր, նորերն էլ դե ի վիճակի չեն ոչ մի բան անել։ Գիտեք ինձ էլի, հա։ Ամենագլխավորը դա։ Թե 2020 թվականի պատերազմին մենք պարտվել ենք, թե դավաճանվել։ Պարտվել ենք։ Իսկ դավաճանություն չի եղել։ Դավաճանության նշուններ կարան լինեն մեջը, չեմ բացառում, բայց կարծում եմ պարտվել ենք։ Իսկ ինչու ենք պարտվել։ Գերագնահատել ենք մեզ։ Ինչ է դա նշանակում։ Այսինքն մեզ վստահեցել են, որ մենք անպարտելի ենք, չգիտեմ, շատ հզոր ենք, բայց պարզվում, որ այդպես չի եղել։ Եղել է դավաճանության տարեր եւ ամեն ինչ բնականաբար դա։ Գերագնահատենք մեր ուժերը։ Ոչ պարտվել ենք, ոչ էլ դավաճանել ենք։ Մենք հայերը, մենք մեր վերջի խոսքը հələ չենք ասել։ Կասենք։ Կառավարության արդի խնդիրն է, հիմա ինչպես ինքը գրնա թադել, ճիշտը, սխալը, բադրազմը ճիշտը, բադրազմը դեկչելար, I don't know, ստապամը չեմ գիտեր։ Որտեղ տարբեր մոտեցումներ է, տարբեր բաներ են ասում, մեդիան էլ սա ստերի բանով լիքը ստեր է, հիմա չես կարում կողմնորոշվես, պարտվել ենք, թե խապել են, թե ինչ է։ Իսկ պատերազմը դեռ շարունակվում է։ Դե պատերազմը, ասենք, պատերազմի դաշտում չի շարունակվում, արդեն ոնց որ մեդիայով, բաներով է պատերազմը շարունակվում։ Ես ասում եմ, որ Նիկոլն է դավաճանել մեր երկիրը, ինքն է ծախել մեր երկիրը, ես էդի ասում եմ, բոլորին իր ուր աշխարհի կարող եմ ասել, որ մեր երկիրը մենք չենք պարտվել, ինքը մեզ ծախել, վաճառել է։ Վաճառել է, որ իր աղջիկն ու իր ակինը գնան վիրահատության, իրանք աշխարհ երկիր տուն ունեցված կունենան։ Տականքի մեկն է, ինձ սենց խնդրում եմ, որ թողարկում անեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարցման կմասնակցեք։ Ինչ հարցումա։ 2020 թվականի պատերազմի մասին ձեր կարծիքն ենք։ Չէ, ես պատերազմի չեմ խոսում։ Ցավալի դիպքը դեպքեր ունեմ դրա։ Ավելովը հարցում անեք, որ երևանաբնակ հայերից կամ ընդհանրապես հայաստանաբնակ հայերը, հայ տղամարդիկ, ընդհանրապես հայ ժողովուրդը որքանով է այսօր մասնակից լինում սահմանների ամրացմանը ու այն ինչը որ կորսված է դրա վերադարձին։ Եկեք ոչ թե որպես խորհուրդ, ուղղակի հորդոր, որպես հայ մարդու հորդոր ընդունեք, որ հարցադրումը փոխեք, ոչ թե 2020 թվականին դավաճանվել ենք, թե պարտվել ենք, այլ ինչ անենք, որ այս իրավիճակից դուրս գանք։ Իսկ ինչ անենք, որ այս իրավիճակից դուրս գանք։ Ասացի։ Օրինակ ես ցանկանում եմ ձեր ասածով, որ սահմանների ամրապնդմանը մասնակից լինել, բայց ինչ անեմ, որպես անհատ։ Հայաստանի Հանրապետությունում կան շատ ռազմահայրենասիրական կազմակերպություններ, որոնք որ շատ ակտիվ թե մարզում են մեր հասարակությանը, թե տարերային աղետներին դիմակայելու առումով, թե նույն սահմանների առումով։ Բերեմ օրինակ ՈՄԱ Լեռնահարազիկային գումարտակը կամ ՈՄԱ ռազմահայրենասիրական կազմակերպությունը, տեղյակ եք։ Այո, իհարկե, ես նույնիսկ մասնակցել եմ։ Մասնակցել եք, շատ ուրախ եմ։ Ձեր տանը եղբայր, ամուսին չունեք։ Ձեր շրջապատի տղամարդկանց հորդորել եք մասնակցել ամրաշինական աշխատանքներին։ Ով որ ցանկություն ունեցել է։ Չէ, ցանկությունը ուրիշ է։ Ես անձամբ չեմ այդպես հորդորել։ Տեսեք, դուք հիմա նույն ձևի հարցադրում կանեք, թե անվտանգ ենք ապրում, թե չէ, ճիշտ է։ Անվտանգությունը կարևոր է, թե ոչ։
Ես կասեի միանշանակ կարևոր է, ես հարցերում եսպես կանեի։ Եթե բոլորը մասնակցեին, անվտանգությունն է ավելի կարևոր, թե պաշտպանությունը։ Մի ամբողջություն չէ՞։ Ոչ։ Հետևում։ Գիտեք աշխարհի ամենաանվտանգ մարդը ով է։ Պաշտպանված։ Ոչ։ Ստրուկը։ Եվ գիտեք ով է ապահում իր անվտանգությունը։ Իրենից ստրկացնողը։ Ստրուկի հետ կարող են անել ինչ ուզում են, դա ինչպես անվտանգ։ Ստրուկի հետ կարող են անել ինչ որ ցանկանում են, ինչի՞ որ ինքը անվտանգ կամ պաշտպանված։ Իսկ հիմա դուք կարծում եք մենք մեր հետ չեն անում ինչ որ ցանկանում են։ Անձամբ ես։ Չէ, անձամբ չէ, մենք եթե խոսում ենք մասշտաբային, մենք խոսում ենք մասշտաբային, հա։ Եսը դարձնում ենք մենք։ Պայմանավորվեցինք։ Հիմա տեսեք, եթե մենք լինենք պաշտպանված, որևիցե մեկը մեզ չի օգտագործի որպես խաղաքարտ կամ սեղանին շպրտած ֆիշկա, տենց հա։ Իսկ եթե մենք չենք ուզում պաշտպանություն, այլ ուզում ենք անվտանգություն, անվտանգություն ապահովողն էլ թելադրում է իր կանոնները, թե ինչ պիտի անենք, որ լինենք անվտանգ։ Դրա համար եկեք լինենք ավելի պաշտպանված, քան անվտանգ։ Եթե լինենք պաշտպանված, միանշանակ կլինենք անվտանգ։ Համամիտ եք։ Եթե, այսինքն, մենք մասնակցենք ռազմահերենասիրական կառույցների մարզումներին, եւ այդ դեպքում բոլորս մասնակցենք, կլինենք պաշտպանված եւ 20 թվականի նման պարտություններ չեն գրանցի այլևս։ Տեսեք, պիտի կրկնվեմ, Հայաստանի Հանրապետությունը երևի երկիր մոլորակում միակ պետությունն է, որտեղ վերջույթի վիրավորումից մարդ է մահանում։ Լարան կապել, անցկացրեք հարցում, լարանը ժգուտն է, ի դեպ։ Դուք գիտեք, մյուսները չգիտեն։ Տղամարդկանց մեջ հարցում անցկացրեք, վերցրեք բժշկական լարան ու փորձեք տալ, որ այդ լարանը կապեն։ Ասեք, քանիսը գիտեն, քանիսն են տիրապետում, առաջի բուժօգնության կապ չունի, չէ՞, պատերազմը, թե տարերային աղետ, թե ուղղակի փողոցում դժբախտ պատահար, որ մինչ տապօգնության դեպքի վայր ժամանելը, հնարավոր է, որ մարդը մարդկային կյանք փրկի։ Կա տենց ճշմարտություն, հետևում ենք այդ ճշմարտությանը։ Բնականաբար ոչ, չէ, մենք չենք խոսում եսի մասին, մենք խոսում ենք ընդհանուրի մասին։ Իսկ ընդհանուրը, եսը, մենք պետությունը չպիտի դարձնի։ Տեսեք, ես հասկացա ձեր հարցը, ես հասկացա ձեր հարցադրումը, ես հասկացա ձեր խոսքի ուղղվածությունը դեպի ուր, եկեք ես տենց ասեմ։ Մարդը բնակվում է սեփական տանը, պետական գոյություն ունի հրշեջ ծառայություն, ճիշտ է, բայց յուրաքանչյուր մարդ, որ բնակվում է սեփական տանը, գոնե 4-200 լիտրանոց տարա ունի իր բակում, աստված չանի համար, այսինքն մինչ հրշեջների ժամանելը, որ սեփական միջոցներով կարողանա ինչ-որ չափով հրդեհ եք ասես։ Պետության դերը ամբողջովին հանում մեր կյանքից, պետությունն իր դերն ունի, անհատների ինքնակազմակերպումը իր դերն ունի։ Ես հասկացա, տեսեք, մարդիկ իրենք տարբեր են, թե իրենց աշխարհ ընկալումով, թե աշխարհ հայացքով։ Ես շատ կարճ կպատասխանեմ ձեր հարցին, ինձ թվում է այդ ամենը հասկանալի կլինի շատ պարզ։ Մեր պապերը կերազեին, որ ունենային անկախ պետություն, տեսնեին պետականություն և որևիցե մեկը պետական այր կամ պետությունը, հենց ինքը պետությունը, ընձեռեր հնարավորություն, որ իրենք մասնակից լինեին այդ պետականաշինության գործին, այս պահին, այսօր բանակաշինության գործին։ Չկա մի հայ տղամարդ, որ ուզենա ընդգրկվի բանակաշինության մեջ ու որևիցե մեկը խոչընդոտի։ Եթե կա մարդ, որ իր գործունեությունը ուզում է օգտակար գործ անի բանակի համար ու իրան խոչընդոտում են, հա, ես հենց հիմա ուղորդում եմ իրան գնալ ՈՄԱ ռազմահայրենասիրական կազմակերպություն։ ՈՄԱ-ն բայց պետական կառույց չի, մասնավոր չէ։ Տեսեք, մենք խոսում ենք ընդհանուր մարդու մասին, մենք խոսում ենք պետության մասին, պետությունը բաղկացած է մեզնից, չէ՞, մենք ենք պետությունը, համամիտ չեք։ Եկեք պետությունը, ես հասկանում եմ ձեր հարցադրումը, ձեր ուղղվածությունը, եկեք պետությունը իշխանության հետ չխառնենք։ Տեսեք,
Եթե դուք ասեք իշխանություն, ես ձեզ այլ կերպ պատասխանեմ։ Պետության քաղաքականության վարման առաջին օղակն է, ինքն է իրագործում մեր ցանկությունները։ Հիմա տեսեք, պետության քաղաքականությունն է, իշխանության վարած քաղաքականությունն է շատ ավելի կարևոր քննադատելը։ Ես հենց հիմա կարամ շատ բան քննադատեմ, շատ։ 1000 հիմնավորված փաստերով քննադատություններ, բայց ես գերադասում եմ ինչ որ գործ անել։ Մենք պետություն ունենք հիմա, թե չունենք, անկախ ինքնիշխան պետություն։ Հարցը ինքը շատ սադրիչ հարցը։ Ես Հայկն եմ Մաթևոսյան, հայ անկախ Հայաստանի քաղաքացի եմ, հայ քաղաքացի։ Բարձր։ Իսկ ո՞նց եք դուք կարծում, եթե մենք ունենք դրոշ, մենք ունենք գերբ, ունենք օրհներ։ Արցախն էլ ունի։ Արցախն էլ է անկախ պետություն։ Իմ համար Արցախը Հայաստանի մարզ է։ Բայց ինքն էլ ունի դրոշ, ունի օրհներ, ունի… Եվ… Ու իրեն համարում է անկախ հանրապետություն։ Լսեք, դուք ինձ հարց եք տալիս, իմ դաստիարակվածությունը և բարոյականությունը թույլ չի տա ասել, դուք հիմա Արցախի մասին ինձ հարց եք տալիս, իսկ ինչ եք արել Արցախի համար։ Ես պայն դուք եք հարցը տալիս, ես ձեզ եմ ասում։ Այսինքն, եթե ոչինչ չեմ արել Արցախի համար, ուրեմն հարց տալու, հետաքրքրվելու իրավունք ունեմ։ Չէ, ես ձեր հարցերի ենթատողերն եմ տեսնում, դրա համար չեմ ուզում պատասխանել, հասկանում եք։ Իսկ եթե ուզում եք, որ պատասխանեմ, եկեք հրավիրեք Մամուլի Ասուլիս, ես ձեզ շատ երկար, սկսած մշակույթի ոլորտից, դուրս եկած պաշտպանության համակարգից, պատասխանեմ ձեր ցանկացած հարցը։ Այնպես բաներ կասեմ, որ պետք չասեի։ Եթե ուզում եք ասեք, եթե դավաճաններն ովքեր են մեզ դավաճաններ։ Դուք ինձանից լավ գիտեք, չգիտեք ովքեր են դավաճաններ։ Մեր հայ ժողովուրդը, մեր հայ ղեկավարները, Ազիզ ջան։ Իսկ ինչու մինչև այսօր այդ դավաճանությունը շարունակվում է, ոչ ոք չի պատժվել։ Դավաճանները կառավարական շենքերում նստած են և ղեկավարում են ժողովրդին, ով կարա մի բան խոսա։ Մենք ժողովրդավարական երկրում չենք ապրում, ապրում ենք… Ինչ երկրում, ասեք, դուք ինձանից լավ գիտեք, որ երկրում ենք ապրում, ձայնի իրավունք չկա, ոչ մեկ չի համարձակվում խոսա։ Լավ, ստեսյուն ձեզ, ինչ ասեմ։ Եվ։ Ովքեր են մեզ դավաճանել։ Մենք դավաճանել ենք ինքներս մեզ և դրանով իսկ օգնել ենք, որ Ռուսաստանը մեզ դավաճանի։ Իսկ այդ դավաճանությունը դեռ շարունակվում է։ Համոզված եմ, որ այո։ Իսկ ինչ եք տեսնում շարունակությունը, ինչ է լինելու։ Մեզ համար կարծում եմ ամոթ է, որ մենք այդքան զոհտալուց հետո այսօր փորձում ենք արդարացնենք Ռուսաստանի ագրեսիան Ուկրաինայի դեմ։ Ու ընդհանրապես կարծում եմ, որ մենք դասեր չենք քաղում, հաշվի առնելով ինչ է կատարվում մեր երկրում, վերցնելով իրավապահ մարմինների գործունեությունից, որ այդ մարդիկ չեն հասկանում երևի ինչ են անում, ինչ է կարծում կատարվում մեր երկրում բանակի կազմավորման հետ կապված… Կազմաքանդման երևի… Ու կազմաքանդման, կազմավորման, որ բառը որ հաճելի է… Այսինքն բանակը գնալով զորանում է, թե ընդհակառակը։ Եթե նա է մեր պաշտպանության… Եթե մի երկրում պոպուլիզմ է տիրում և ընդհանրապես քաոս է, չեմ կարծում, որ ինչ-որ բան կարող է կազմավորվել։ Եվ դա կապված չի միայն մեր երկրում, այսինքն ֆինանսական կարողությունների հետ կամ զենք առնելու չառնելու հետ։ Դա կապված է նրա հետ, որ մեր մոտ ոչինչ չեն կազմակերպում։ Ամեն մեկը կարծում է, որ ինքը շատ խելացի է, թեև երեք խոզուկները մինչև վերջ չի կարդացել իր կյանքում։ Անկեղծ այնքան դժվար ցավալի հարց եք տալիս, որ մենք ունենք այն, ինչ որ այս պահին ունենք, ինչ էականը, կարևորը մենք ունենք զոհեր, ունենք սերնդի կորուստ, ինչ կարևոր է։ Իսկ չպիտի գնահատենք մի քանի տարի առաջ եղած աղետը, որպեսզի նորից չկրկնվի այն։ Մենք պիտի հզորանանք, պիտի իրար սիրենք, հարգենք, ամուր լինենք, մեկս մեկին թե ութիկունք լինենք ու չթողենք, որ չարը բունդեն մեր մեջ։ Միայն դա կասեմ, չարը բարությունը կփրկի, համերաշխությունը կփրկի, թե չէ ինչ-որ վերնագրեր փնտրել, դա դավաճանություններ, դա անհավասար, անարդար, ինչ-որ մի, չգիտեմ, դժոխային օրեր էին մեզ համար, ամենադաժանը,
ես ուղղակի չեմ ուզում շատ ծավալվեմ, աշխատանքի մեջ եմ, բայց իսկ բարությունն ու համերաշխությունը, որ ասացիք, արդյոք տեսնում եք այդպիսի ընթացք? Մենք պետք է մեկս մեկին փոխանցենք դա, տեսնելը որն է, ուղղակի պետք է կորուստ ունեցողին թեև ու թիկունք լինենք, չարությունը չթողնենք, որ բուն դնի մեր մեջ, թե չէ, ով հաղթեց, ով պարտվեց, փաստացի ունենք սերնդի կորուստ, մենք պիտի վերականգնենք, ունենք հողերի կորուստ, պիտի վերականգնենք, մենք դրա առաջ պիտի գնանք։ Դավաճանել են իհարկե, նաև պարտվել ենք, և երկու հանգամանքն էլ կա։ Ովքեր են մեզ դավաճանել։ Դուք գիտեք, դավաճանում են ներսից, դավաճանում են մարդիկ, ովքեր թշնամին չի կարող դավաճանել, թշնամին թշնամի է, մենք դա գիտենք, թշնամու դավաճանելը որն է, նա պիտի կրվի, իսկ կրվում բոլոր միջոցները արդարացված են, դավաճանները լինում են քոնը, լինում են ներսից, լինում են տնից, պարզ է, թշնամին չի կարող դավաճանել, նա թշնամի է և վերջ, թշնամինը դավաճան են բարեկամները, որպես կանոն, վերջ։ Իսկ պատերազմը դեռ շարունակվում է, ի՞նչ ենք անելու, որպեսզի նույնը չկրկնվի, ի՞նչ 2020-ին։ Իհարկե, պիտի ուժեղանանք, պիտի համախմբված լինենք, պիտի միասին լինենք, պիտի մի կողմ թողնենք ամբիցիաները անձնական, պիտի ասպարեզ բերենք խելոքների, պրոֆեսիոնալների, այդպիսիք կան, շատ կան։ Եթե ես ինչ-որ տեղում եմ և լավը չեմ, ես պիտի այնքան ուժեղ լինեմ, այնքան պարիադիչնեստ, այնքան բարոյական լինեմ, այնքան ազգասեր լինեմ, հայրենասեր լինեմ, որ ասեմ ես գնում եմ, բերեք իմ փոխարեն ավելի լավին, ավելի ուժեղին, ավելի պրոֆեսիոնալին, ես չեմ կարող, ես հեռանում եմ, վերջ, պիտի համախմբած լինենք, պիտի ուժեղանանք, մենք այլ տարբերակ չունենք, մենք չենք կարող մեզ թույլ տալ շքեղություն լինել թույլ, մենք պիտի ուժեղ լինենք, մենք 300 000 քառակուսի կիլոմետր չունենք, 3 միլիոն չունենք, մենք պիտի եղածը պահենք և ավելացնենք, կանք պիտի լինենք ու դեռ շատանանք, Վարուժ Սևակի խոսքերով ասած, այլ տարբերակ չունենք, այլ ընտրանք չունենք, պիտի ուժեղ լինենք, պիտի հաղթենք ու ամեն ինչ լավ լինելը, ու պիտի միասին լինենք, խնդրեմ ձեզ այսպես։ 2020 թվականի պատերազմում մենք պարտվել ենք, թե մեզ դավաճանել են։ Մեզ իհարկե դավաճանել են, շատ նենք ձևով են դավաճանել, մեր տղաները հերոսաբար կրվել են, և եթե այսօր գոնե այս Հայաստանը դեռ ևս կա, դա նրան շնորհիվ է, իսկ մեզ սարսափելի ձևով նենգաբար, ստորաբար դավաճանել են, ընդ որում այս պատուհաս ազգադավի գլխավորությամբ։ Արդյոք այդ դավաճանությունը դեռ շարունակվում է։ Իհարկե շարունակվում է, ամեն քայլափոխի մենք տեսնում ենք, նախ նա ուղղակի մեզ գիտեք ինչ ձեռք է առնում, եթե և ժողովուրդը դա թույլ է տալիս, ի՞նչ է նշանակում կադաստրի բկայական պետք է հանեմ ձեզ համար, ուրեմն աշխարհի հնագույն ժողովրդի համար, որ ապրում է իր պատմական տարածքի վրա, նա համարձակվում է այդպես լկտիաբար ասել, որ ձեզ համար կադաստրի վկայական եմ հանելու, այդ մենք պետք է վեր կենանք և նրան կանգնեցնենք ռազմական դատարանի առաջ և իրեն համար ընդմիշտ այդ դատարանում մի վանդակում հանենք կադաստրի վկայական։ Իսկ ինչու եք կարծում, ինչու ժողովուրդը դեռ իր ձայնը չի բարձրացնում, ինչու է դեռ հանդուրժում։ Այդ ամենացավալի հարցն է, որ ինչ եմ կարողանում պատասխանել և ինքս էլ այդքան էլ չեմ գտնում ուղղակի։ Իսկ ամեն դեպքում ինչպես եք մտածում, արդյոք այս աղետալի վիճակը կկանխվի, կկարողանանք մեր պետությունը մեր ձեռքը վերցնել ու թույլ չտալ, որ դավաճանները կառավարեն։ Ես կարծում եմ, որ ի վերջո ժողովուրդը պետք է դուրս գա, ի վերջո հասկանա, որ հայրենիք են կորցնում, որ հայրենիքը այս պահին ուղղակի արյունակամ է լինում, և ես ուզում եմ, ես չգիտեմ, սա որ ալիքն է կամ որ սայտն է, ես ուզում եմ մեր Սփյուռքին դիմել, որտեղ ես գիտեմ, որ մեր Սփյուռքի համար հայրենիքը շատ թանկ է, եթե մենք այսօր ապրում ենք և եթե այդքան չենք հասկանում հայրենիք ունենալու արժեքը, ապա Սփյուռքը հասկանում է, և ուղղակի ուզում եմ խնդրել մեր Սփյուռքին, որոնց համար հայրենիքը մեծ արժեք է, նրանք գան և մեզ օգնեն այս պատուհասից ազատվել։ Բաժանորդագրվեք Dear Media-ի ալիքին։